Բարև ձեզ։ Իլոնան է իրավունք թերթից լրագրող ձեզ անհանգստացնում, լավ եք։ Պան Շամիրյան, ուզում եմ իմանալ, ինչ իրավիճակ է հետ պատերազմյան ասկերանում այս օրերին։ Ասկերանում կարելի է պատերազմյան, ասկերանի կողքով անցավ, ասկերանը տենց ուր մնացել չէի գրել, ասկերանը տենց շենքերի կամ շինությունների պահում։ Հրետագործությունը շատ չէ դուրել, ընդհանրապես հայերիներ բան տենց պատուհաններ, տանիքներ բան դարձել, բայց հիմնականում շենքերի տենց մեծ ուլացներ չի դուրել։ Բայց բանը ոչ ընդհանրապես մարդիկ ասում շարժը կա, համարյա 90%-ով մարդկանց կարահանված են եղել, մարդիկ որ արդեն բնակվում են Հայաստանի Հանրապետությունում, տարբեր տեղերում, հիմա արդեն վերադարձրել իրենց բնակարան կյանքով ենախոմ, իրենց բնակավայրն են եկել, և կյանքը սովորական ինչպես շարունակ։ Ուղղակի մի քիչ մտավախություն կա, այն որ մի կիլոմետր չկա թուրքի սահմանցել մոտիկ, ավելի մոտիկացել սահման։ Ասկերանի տարածաշրջանից պան Շամիրյան, տարածքներ հանձնվել են ադրբեջանցիներին համաձայնագրի շրջանակներում։ Ընդհանուր Ասկերանի շրջանից 8 համայնք հանձնվել ադրբեջանցիներին, հիմնական ներգեղսը կարահանված է տեղահանված բնակիչներին ապահովել է բնակության վայրերով և Պարոն Շամիրյան, նշեցիք, որ 1 կիլոմետր հեռավորության վրա են ադրբեջանցիները ասկերանից։ Հայերը Աղդամը որ հանձնվել արդեն ադրբեջանի, այդ Աղդամի չվեցնիչ էր ասկերան, այդ ուղղը որ խաղաղ ուժեր այդ Հուսախտանի կողմից խաղաղապահները ուղղը որ կայնատը, այդ մեջ չէ ասկերան, հազիր մի կիլոմետր լինի։ Պարոն Շամիրյան, և վերջին հարցը, ասկերանի բնակիչներից մտահոգություններ, կոնկրետ ահազանգեր կան, որ ադրբեջանցիները անխտիր ելումուտ են ունենում և որոշ բնակավայրեր այդ այսպես սահմանային գոտիները սահմանազատում իրականացնելուի փրպատրվակով, և նաև ասկերանում բնակվող երիտասարդ աղջիկներին, չգիտեմ, ծերերին քցնում են, վիրավորում են։ Ես ասած մեր մոտ բանը դեռ չի եղել, դեռ պետք է չեն արձանագրել կոնկրետ ասկերան քաղաքում, դեռ պետք է չի արձանագրել, որ նման տարածքով վերաբերմունքով է ցուցաբերել, բայց չգիտեմ, դեռ կոնկրետ օրինակ չկա, որ խոսքի ասեմ, դեռ մի վայր ու դրա համար մանանք։ Բայց օրինակ ադրբեջանցիների այսպես տեղաշարժը շատ ակնհայտ երևում է, չէ՞, ասկերանից։ Ասկերանից այդպես մի քիչ ներքև որ առաջնում է, արդեն երևում է, հիմնականում այդ Նախճիվանի այդ վարձած համայնքն, որ այդ ավելի մոտիկան 200 մետրի վրա են կանգնած ադրբեջանցիները, և այնտեղ երևում ավելի մոտ ավելի ակնհայտ իրանքները տեսնում են, համայնքի բնակիչներն են տեսնում, դնալում ինչ աշխատանքներ իրանց համար իրականացնում, տենց երևում է, այդ երևում է դո շանսը բանը, այդ այգիների բանի պահովում, որ այսինք ես մարդիկ չեն բեյքը հավաքել, բայց ուղը դուրս են ընկել, հիմա այսոս խնդիրներ է առաջանում, որ փաստորեն ադրբեջան չկեն, ադրբեջանցիների հետ դուրսի պայմանավորման, որ իրանք բեյքը կարողանի, մարդկանց թողում են, մարդկանց չեն թողում, ցենք ռուսների հետ իհարկե համագործակցելու խաղաղապահ ուժերի հետ։ Իսկ պետությունը այդ հանգստանը դանով ոգնության կարգովա, թե իրավիճամտության կարգովա,
են այցելում, ասկիաներ են այցելում, ուրոշների հետ բանանելու, կարընտու բանանել, խամպնեից։ Այսինքն ասկերանում, ասկերանի խամպնեից նաև ադրբեջանցիներն են արևտուրանում։ Իսկ այդտեղ մտավախություն չեք տեսնում, որ կարող է այսպես ազգայնական հողի վրա բախումներ տեղի ունենան։ Այդ մտավախությունը իհարկե կա, իհարկե այս չի տեսել ասմաց Թուրքի աչքերով, Թուրքի չի պատկերացնում Թուրքի ինչա, այն մտավախությունը չունի, բայց լավ, շնորհակալություն պարոն Շամիրյան, շնորհակալ եմ։ Okay. Տեսնում եմ։